Ուշադրություն, նոր երաժշտական շոու ներկայացում Երկ Հայաստանի ամենասիրված ու տաղանդավոր արտիստների մասնակցությամբ, գլխավոր եւ ամենագլխավոր դերում իր բացառիկ հումորով, անվերջանալի երգիծանքով, բոլորի կողմից սիրված ժողովրդական արտիստ Աշոտ Ղազարյանը։ Սիրելի բարեկամներ, սիրով հրավիրում ենք ձեզ նոր զվարճալի ներկայացման, որտեղ ամեն մի ակնթարթը լի է լինելու պոզիտիվ ու բարի հումորով։ Ինչպես նաև հմայիչ, բոյով, արտիստիկ ու սիրված դերասան Ռաֆայել Երանոսյանը։ Ներկայացում, որտեղ կհնչեն ինչպես բոլոր ժամանակների ժողովուրդների ու սերունդների կողմից սիրված ու մոռացված, այնպես էլ նոր ու չլսված երգեր։ Երկ Հայաստանի հունվարի 21-ին երեկոյան ժամը 7-ին Պանտերման աուդիտորիումում։ Տոմսերի ու տեղեկությունների համար կարող եք զանգահարել 818-975-33-33 կամ 818-265-0506 հեռախոսահամարներով։